Վրաստանի իշխանության արածը ներում չունի։ Այն ինչ արեցին հայ ժողովրդի նկատմամբ, հենց հիմա ողջ աշխարհը կիմանա, հայ ժողովուրդը կիմանա, թե ում հետ գործ ունի, ընդհանրապես ում ոնցով է շրջափակված այս արածաշրջանում։ Առաջին բանը, որ հայ ժողովուրդը պետք է իմանա, դա այն է, որ Վրաստանը օգտվում է առիթից, որ փակա հայ-թուրքական սահմանը, հայ-ադրբեջանական սահմանը, Հայաստանը գտնվում է փաստացի շրջափակման մեջ, եւ ինչ ուզում է դել անում է։ Այսինքն միակ ելքը դեպի Ռուսաստան իրականացվում է վրացական ճանապարհով, եւ բացի Ռուսաստան գնալու համար Հայաստան-Վրաստան սահմանը բավականաչափ նաեւ այլ նպատակներով իրականացվում է որպես համագործակցության առաջնային կապող օղակ։ Վրացիները ինչպես ուզում այդ օղակ օգտագործում են եւ անում են հնարավոր ամեն ինչ, որ նախ ճնշեն հայերին, երբ ցանկանան, երբ ադրբեջանցիների հետ ուզենան լավ հարաբերություն, Թուրքիայի հետ ուզենան լավ հարաբերություն, իրենք այդ սահմանի փաստ օգտագործելով ճնշում են հայության։ Հետո նաև փող են աշխատում, բավականին շատ փող հայերի հաշվի։ Իսկ ինչ արեց Վրաստանը պատերազմի օրոք, երբ ասում էին Վրաստանը ոչ մեկին չի աջակցելու, Վրաստանը աջակցելու է խաղաղությանը եւ վերջ, բայց ստացվում էր տեղեկություն, տեսանյութ նաև, որ Վրաստանից դեպի Ադրբեջան են շարժվում ռազմական տեխնիկաներ, ռազմամթերք։ Ոչ ոքի գաղտնիք չէ, որ վրացիները ավելի լավ հարաբերություններ ունեն ադրբեջանցիների եւ թուրքերի հետ, քան հայերի։ Ինչքան էլ որ Վրաստանը ում լինի հայկական համայնք, միևնույն է, սրանք այդ հայկական համայնքին էլ են ճնշում։ Մինչև այսօր հայ վրացական սահմանը քաղաքացիական անձանց համար բաց չէ կորոնավիրուսի պատճառով, եւ մեր պատմության ողջ ընթացքում Վրաստանից որևէ օգուտ չենք քաղել, որևէ եղբայրական հարաբերություն չի եղել, եւ վրացիները մինչև այսօր վարում են հետեւյալ քաղաքականությունը, որտեղ իրենց համար ավելի լավ է, իրենք այդ երկրի հետ են, եւ ով է Հայաստանը ուղղակի քո տարածքով Ռուսաստան գնա ացող, այսպես են անցալում նրանք հայերի։ Հայ վրացական սահմանի փակ լինելը մեծագույն վնաս է, չէ՞, հասցնում մեր տնտեսությանը, եւ չի կարողանում Հայաստանի ղեկավարությունը նորմալ բանակցություն վարի այս ղեկավարության հետ, որովհետեւ տրամադրված են ընդդեմ հայերի։ Եվ հարց, ինչու են տրամադրված ընդդեմ հայերի, ինչ ենք արել, ինչ ենք արել, որովհետեւ էլի ռուսը, վրացիները ընդհանրապես Ռուսաստանի Դաշնության ղեկավարության հետ միշտ եղել են կոնֆլիկտների մեջ, հայերն էլ ռուսների հետ են միշտ եղել, եւ հայ-ռուսական այս հարաբերությունների հետ կապված, որ միշտ Վրաստանի տարածքով գնում են Ռուսաստան, գալիս Հայաստան, վրացիները դա ընդունում են իրենց դեմ, բայց սրանք պետք է իրենց ուղեղը մտցնել, որ այդ նույն հայերը ձեր երկրում մեծ ներդրումներ ունեն արած, այդ նույն հայերն են, որ հանգստանում են Վրաստանում։ Դրա համար Հայաստանի ժողովուրդը պետք է հասկանա մի բան, հանգստանալ միայն Հայաստանում եւ վերջ, որովհետեւ այդ քո ծախսած փողը Հայաստանում դրվում է շրջանառության մեջ ու մի օր հետ գալիս քեզ։ Ուղղակի աբսուրդային է լինել հարևան պետություն ու այսքան անտարբեր, այսքան սառը թշնամական տրամադրված, թե Ադրբեջանը կջնջեր ամբողջ Հայաստանը, վրացիները մինչև վերջ ձայն չեն հանի, երբ կտեսնեն, որ Հայաստանում էլ հայ չի մնացել, արդեն կշնորհավորեին Ադրբեջանի։ Այսպիսի պետության հետ մենք գործում ենք, հասկանում եք։ Իրանի հետ ավելի լավ հարաբերություններ ունենք, ավելի ճիշտ եղբայրական հարաբերություններ ունենք Իրանի հետ, քան Վրաստանի։ Վրացիները Հայաստանի տարածքով գնում են դեպի Իրան, դեպի արաբական երկրներ, բայց իրենց համար կա 3 տարբերակ. Հայաստան, Թուրքիա եւ Ադրբեջան։ Հայաստանը չլինի, կլինի Թուրքիան, Թուրքիան չլինի, կլինի Ադրբեջանը։ Չնայած նրան, որ սրանք ունեն թուրքերի եւ ադրբեջանցիների հետ փայլուն հարաբերություններ, Վրաստանի տարածքով է անցնում Ադրբեջան-Թուրքիա նավթամուղը, եւ վրացիները այսքան ժամանակվա ընթացքում միշտ ապացուցել են մի բան, որ իրենք ընդհանրապես անտարբեր են հայ ազգի նկատմամբ, բարեկամություն, եղբայրություն, նման բան ասված չէ, նրանք, այսպես ասած, հաստատ որևէ լավ բան հայի համար չեն անի։ Ինչքան էլ Ռուսաստանի Դաշնության ղեկավարությունը տականություններ է գործել հայի պատմության ողջ ընթացքում, բայց միևնույն է, Ռուսաստանը որոշ չափով գոնե բանավոր ներկայանում է որպես Հայաստանի գործընկեր։ Սրանք երևի մոռացել են, որ Հայաստանը ընդհանրապես իրեն սահմանակից երկիր է, եւ հայ վրացական սահմանը, որ փակ է եւ մարդիկ չեն կարողանում գնալ դեպի Ռուսաստան լարսով, սրա մեղավորությունը հենց Վրաստանի իշխանությունների եւ Հայաստանի իշխանությունների վատ բանակցություններն են։ Սրանք էլ Հայաստանին ընկալում են որպես Ռուսաստանի դաշնակից, այսինքն Ռուսաստանը իրենց թշնամին է, Հայաստանն էլ թշնամու դաշնակիցն է, հետեւաբար որպես կարելի ասել ինչ որտեղ նաեւ թշնամի, բայց սրանք չեն ուզում հավատալ, որ Ռուսաստանը Հայաստանի դաշնակիցը չէ։
Aliyevi kyanqe vtangvats e. Azerbaijani zhogovurt'e mets dzhgohut'yun e artayetel Aliyevi verchin gortsogut'yunerin, te inchpes e na karoganu tasnyak hazaravor zoher talut's heto, yerp entharapes dieri massin el tegekut'yunner ch'ka, na amenor rch'vankov yeluyt'ner e unenum, kartes te voch mi zohel chi tvel. Azerbaijantsi zohvats intsarayoghneri entanikneri yev nran tsarazatneri mot mets dzhgohut'yun e hasunats'el, vor artaberv'um a tarber dzeverov. Azerbaijani Կառավարության անդամներ անգամ չեն կարողանում հանդիպել եւ զրուցել նրանց հետ, քանի որ վախենում են, որ կհայտնվեն զոհված զինծառայողների, ընտանիքի անդամների եւ հարազատների ձեռքերում։ Ալիևի եւ իր ընտանիքի անվտանգությունը գնալով առավել ուժեղացվում է եւ տարածվում են տեղեկություններ այն մասին, որ ադրբեջանցիները փորձում են հարձակում գործել Ալիևի վրա եւ դրանցից մեկը կարծես թե ստացվել է։ Երբ Ալիևը մեկնում էր Արցախ, ճանապարհին հավաքված ադրբեջանցիների հետ ծրույցներ է ունենում եւ սպասում է, որ բոլոր ադրբեջանցիները պետք է Ալիևին գովա, փառաբանեն եւ մեծարեն։ Բայց Ալիևը սխալվում է, երբ մոտենում է հերթական հավաքվածներին, պարզվում է, որ ինքը հանդիպում է զոհվածների ծնողների հետ եւ այն զոհվածների, որոնց դիերը ուղիղ Ալիևի հրահանգող դեռևս պատերազմի օրերին կորցրվել էին ծովու, որպեսզի ադրբեջանի ժողովրդի եւ բանակի մեջ չտարածվի խուճապ, որ ադրբեջանը մի քանի օրվա ընթացքում հազարավոր զոհեր է տվել։ Զոհված զինծառայողների ծնողները միանգամից Ալիևից պատասխան են պահանջում, ինչին հաջորդում է նրա վիրավորանքները։ Նա ասում է, որ դուք ուրանում եք Ղարաբաղի հաղթանակը եւ դուք միայն տեսնում եք ձեր շահը, դուք չեք մտածում երկրի մասին եւ ձեզ նմաններին պետք է կալանավորել ու դատել։ Ալիևը այս խոսքերին հաջորդում է հարցակումը նրա եւ իր ընտանիքի անդամների թիկնազորի մեքենաների վրա, որից հետո դաժանցեցի են ենթարկվում ադրբեջանցիները եւ Ալիևը կարողանում է փախնել այդ դեպքից։ Տվյալ դեպքը ապացուցում է մի բանի մասին, որ Ադրբեջանում վաղ թե ուշ լինելու են քաղաքացիական բախումներ։ Մարդիկ, ովքեր զոհեր են տվել եւ մարդիկ, ովքեր պարտանում են Ալիևի գործողություններով եւ Ղարաբաղի գravmամբ, իրանք բախվելու են, ինչը հանգեցնելու է Ադրբեջանի կործանման, ներքին թշնամանք է սերմանվելու ժողովրդի մեջ եւ ազգամիջյան պատերազմ է լինելու, կամ էլ Ալիևի հրաժարականը։ Տվյալ հրաժարականը որոշում Անկարան։ Էրդողանը կցանկանա, Ալիևը կմնա։ Էրդողանը չի ցանկանա, Ալիևը կհեռանա։ Եվ Ադրբեջանը դեռևս վաղուց կառավարվում էր Էրդողանի կլանի կողմից։ Ալիևը միշտ եղել է կատարածու, ծաղրածու, որին ղեկավարում է անձամբ ինքը Էրդողանը։ Ադրբեջանի ներսում պատերազմից անմիջապես հետո, երբ ընդհանրապես ղեկավարությունը հրաժարվում էր տեղեկություն հաղորդել Ադրբեջանի զոհերի մասին, հավաքվում էին մարդիկ, իսկ հիմա այդ մարդիկ չեն հավաքվում, որովհետև որոշվել է անորոշ ժամանակով կասեցնել բոլոր բողոքի հավաքները։ Ամեն ձև Ալիևը կարողանում է փակել ժողովրդի բերանը, բայց դա այդպես չի մնալու։